Smerma, smerma. Չէ, իհարկե։ Ագրի գործին, ես իրական կարծում եմ, որ որոշակի բան է, որ պան Մանուկյանը իրականում ճիշտ է ասում, կարծում եմ այդ որոշակի մասով պան նախարարն է կհամաձայնվի, բայց ես պան Մանուկյանը չեմ համաձայնվի, նախ ես մանիպուլյացիա մասին, որ ասեցի, չուզեցի կարոշ մեքենան դառնալ, բայց ես իրականում նկատի ունեի այն կարոշ մեքենան, որտեղ որ աշխատում է հնդիմադիր դաշտում, որովհետև ես այդ բանը տեսել եմ ավելի շատ այնտեղ։ Ինչևիցե, դուք էլ եք մեր նման հեղափոխական ուսանողության անդամ, գիտեք հեղափոխությունը ինչից է սկսվում։ Հեղափոխությունը ինչից է սկսվում, մտքից և խոսքից, կարծում եմ, թե պարզ է այս պրոցեսը ինչու համար ապրում, և կարծում եմ, բոլորի համար պարզ է, որ ստեղ է համալրման խնդիրն է որոշակի առումով, կերյանքների խնդիրն է որոշակի առումով, այդ թվում նաև հենց դուն զինված ուժերի ներսում որոշակի առումով մտնորով փոխելու նպատակա հետապնդում, ես իմ մասով էլի կրկնվեմ, ես ինքս որոշակի առումով ես մասով, կանաս ներգրանվան մասով կտրուկի կողմնակից եմ, այդ դա տենց չի կարա լինի էլ Հայաստանի Հանրապետությունը, որտեղ որոշակի առումով մեր համար դա նորություն է, հիմա փորձում ենք սենց, և ես միանշանակ վստահ եմ, որ այլ իրավիճակում պարոն Մանուկյան դուք գործ կդիակեի պես նախագծին, բայց ես նաև հասկանում եմ, որ չեք կարա, իմ գործընկերներին ոչ եմ անում կոնկ դիակել, որտեղ կարծում եմ և կասկած չի կարող են որ նախագիծը դառնա և դրական փոփոխություններ ներեն։ Շնորհակալ եմ, շնորհակալություն շահագրգ և քննարկման համար, այդ թվում նաև քննադատության, նաև դրվատանքի համար, ես պիտի անդրադառնամ իմ հանդգացի, պարոն Մանուկյան, ես խնդրում եմ ուղղակի թե բովանդակությունը, թե իմ խոսքը չնեգատող, եթե ես խոսեցի գենդերային հավասարության մասին, չի նշանակում, որ դա միակ և եզակի հիմնում։ Հաստատում ու կարդացել եք, որ հիմնավորման մեջ առկա է և կառավարության ծրագրի կատարում, ինչպես նշեցիք, նաև մեր երկրի զարգացման տեսլականի, մինչև 2050 թվականի մեջ, իսկ ինչ եք կարծում, կառավարությունը իր ծրագիրը չպիտի իրականացնի, իհարկե մեր ծրագրից պետք է գխի։ Կամ որ ասում եք, ինչ որ ես հայեցակարգ չէ ներկայացրել, չէ՞ հայեցակարգը ոգից է բխել, և կառավարության ծրագրից չի բխում։ Բնականաբար կառավարության ծրագրից է բխում։ Եվ այո, ամբողջությամբ մեր հայեցակարգը կառավարության ծրագրի կատարման ավելի մանրամասը պատկանում է, որը վերաբերում է զինված ուժերի զարգացմանը։ Ինչ խնդիր են լուծում։ Լուծում ենք խնդիր, որ Հայաստանի Հանրապետությունը ապա ողջ պոտենցիալը կարող է ծառայել երկրի պաշտպանության բարձրացմանը, ամբողջությամբ ծառայել։ Այդ նաև իրական սեռի ներկայացուցիչների միջոցով։ Այո, մենք այստեղ ունենք պատրաստված մարդիկներ, ունենք պայմանագրերներ, որոնք չեն զիջում իրենց մարդունակության տղամարդկանց, բայց ունենք նաև շատ պայմանագրերներ, որոնց միայն անունն է պայմանագիր, տղներ են, բոլոր այն կանայք, ովքեր իմ պատկերացրած ինձ ինձ արելու դրամաբանության մեջ չեն մնում։ Ստեղ խոսքը գլխաքանակի մասին չի։ Խոսքը նրա մասին է, որ մենք ուզում ենք ունենալ մարտական պատրաստվածությամբ ինձ ինձ արելուներ, մարդիկներ։ Այս ծրագիրը դրա մասին է։ Վեցամսյա պատրաստությունը ինձ ինձ արելուից զինվոր դարձնելն է, զինվոր ստանալն է։ Եվ բերել համեմատել ասել, գիտեք, որ X սպայի կինը հեկիլակապի հանգույցում աշխատում է, որպես հեղախոսավար, ինքներ է գրինք ինձ ինձ արվայով, ես էլ է, նույն բանն է, ոչ մի հեղափոխական բան չկա, իհարկե կա, մենք խոսում ենք զինված ուժերում, կանանց հատուկ նշանակության ստորաբաժանում ունենալու մասին հետո, մարդական հերթապահություն իրականացնելու հնարավորության մասին, բայց դրա համար նա պիտի հասկանան, կա արդյոք այդ ցանկությունը, կա արդյոք այդ ռեսուրսը, և սա դրա մասին է, մենք հնարավորություն ենք ընձեռում, պարտակ ենք ստեղծում, որի արձագանքը տեսնելու մենք արդեն կպլանավորենք մեր հետագա գործողությունները։ Ես վստահ եմ, որ արձագանքը լինելու է շատ ակտիվ,
ունենալու ենք շատ լավ քիզի ծառայություններ, այսօր սպաներեն ունենք, որ դիում է Վազգեն Սարգսյան, որ ծովում է, մոնտեն ենք պանանում, դա գովելի է, բայց այս գովասանքը պիտի հնչի, օրինակները պիտի լինեն տեսանելի, որ մարդիկ է շահագրգռվեն, ու այո, հագնեն զինվորականի, պատվավեր հագուստը ու դառնա զինվորական. Սա մասին է մեր նախագիծը, և որպես հետագա պլանների իրականացման նախերգանք, կարծում եմ, այո այն շատ կարևոր է, և այո հետապնդող կարևոր է։